22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Հաշվությունները անում են հնարավորինս բոլոր խողովակներով աշխատելու, որպեսզի այս իրավիճակը ժամ առաջ հանգուցալուծվի եւ վերականգնվի ուրեմն բնականոն տեղաշարժը, թե մարդկանց եւ թե ապրանքների եւ դեղամիջոցների։ Ուրեմն իհարկե հումանիտար իրավիճակը ժամ-ժամ սրվում է, որովհետեւ պաշարները սպառվում են, բացի դրանից, երբ որ հետաձգվում են պլանային բժշկական օգնության կարիքները չեն սպասարկվում, դրանք դառնում են անհետաձգելի բժշկական օգնության կարիք։ Մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով մեր գործընկերների հետ, փորձում ենք տեղի միջոցները ուրեմն շատ խիստ կերպով, համակարգված կերպով օգտագործման մեխանիզմներ փորձում են տեղական իշխանությունները իրագործեն, եւ իհարկե սպասում ենք, նորից եմ կրկնում, որ իրավիճակը ժամ առաջ հանգուցալուծվի եւ մենք հնարություն ունենանք Երևանում մեր պացիենտներին սպասարկելու։ Դուք միջազգային կառույցներին դիմել եք, ինչ որ դատապարտող հայտարարություններ կան այդ առումով, թե՞։ Ուրեմն մենք կարող եմ ասել, երևի ամեն շաբաթյա կտրվածքով իրավիճակի մասով տեղեկատվություն փոխանցում ենք, ու երբ որ սրվում են նման իրավիճակներ են տեղի ունենում, դրանց մասին առանձին հաղորդագրություններով եւ հայտարարություններով հանդես ենք գալիս։ Դատապարտող հայտարարություններ կան, մենք ճիշտ ասած չենք ֆիքսել։ Այսօր այս պահի դրության վերաբերյալ դեռ նման հայտարարություն չունենք, բայց մենք ունենք դատարանի որոշում, որը հստակ է եւ կատարման ենթակա է։ Այո, կան նման հիվանդներ։ Ես մշտապես սա շեշտադրում եմ, որ Ստեփանակերտի մեր հիվանդանոցը այո հագեցած է, ունի համապատասխան մասնագիտական թիմ, բայց կան նեղ մասնագիտական ուղղություններ, որոնք հնարավոր է ուրեմն սպասարկել միայն Երևանում, եւ դա անհրաժեշտ է, որ այդ ճանապարհը մշտապես լինի ազատ տեղաշարժման համար, թե պացիենտների, թե մարդկանց, թե ուրեմն ապրանքների եւ դեղամիջոցների։ Թիվ չեմ հնչեցնի, որտեղ իրավիճակը անընդհատ փոփոխվում է, եւ նորից եմ կրկնում, ինչքան երկարի ճանապարհի փակ լինելը, այնքան այդ թվի մեծացումը ավելի հավանական է։ Կրկնում եմ, կապի մեջ ենք նրանց հետ, բայց այստեղից իհարկե հնարավոր չի անել այն, ինչ որ անհրաժեշտ է եւ պացիենտները պետք է տեղափոխվեն։ Այս պահի դրությամբ դեռ չի հաջողվում նրանց տեղափոխել անգամ Կարմիր Խաչի օգնությամբ։